Մեծ քաղաքականության կապույտը հեռանում է, կարմիրը վերադառնում։ Գերմանիայի երկրորդ կին ղեկավարը 10-րդ դարում ապրած կայսրուհի Ֆեոֆանիայից հետո Գերմանիայի առաջին կին կանցլերը 13 տարի անց հայտարարեց, հեռանում է։ Զգում եմ, որ մենք պետք է նոր էջ բացենք այսօր։ Ժամանակն է, որ պատմեմ ձեզ իմ որոշումների մասին։ Չեմ առաջադրելու իմ թեկնածությունը 2021-ի Բունդեսթագի ընտրություններում։ Չեմ հավակնի կանցլերի պաշտոնին։ Այս 4-րդ ժամկետը վերջինն է։ Մերկելը նաև հաջորդ ամիս չի առաջադրվի Քրիստոնյա դեմոկրատական միության նախագահի պաշտոնում։ Վերջերս նրա կուսակցությունը պարտվեց Հեսենի երկրամասի ընտրություններում։ Վերլուծաբանները կանխատեսում էին Մերկելի մայրամուտը դեռ այն ժամանակ, երբ նա դաշնային հանրապետության դռները բացեց փախստականների առաջ։ Նույն հարցով Ամերիկայում կոշտ քաղաքականություն վարող Թրամփին նորից շատ կանացի ձեռնոց է նետում Հիլարի Քլինթոնը։ Նա 2016-ին Թրամփին զիջեց, 2020-ին չի պատրաստվում։ Well, I'd like to be president. Այո, ես կցանկանայի նախագադառնալ, կարծում եմ շատ գործ կա անելու, ամեն ինչ կանեմ, որ 2021 թվականի հունվարին Սպիտակ տուն դեմոկրատ գնամ։ Սպիտակ տան գործող ղեկավարը սպասում է ընտրապայքարին, արդեն ասել է, հույս ունի նախկին պետքարտուղար Քլինթոնի հետ նորից մրցավազքի մեջ մտնել։ Լարա Արաքելյան, Հայլուր։